Արդեն մի քանի օր է Ջեյմս Ուորլիքի հայտնի 6 կետերն ու դրանց մեկնաբանությունների քննարկումները քաշաթաղցի երիտասարդների առօրյայի մասն են դարձել։ Այդ տեքստերում շատ ձևակերպումներ են իրենց համար անընդունելի։ Համանախագահների գալստյան լուրն առնելով շատերն են հրապարակ շտապել իրենց դժգոհությունն արտահայտելու ու պարզաբանումներ նանձամբ այս տեքստի հեղինակից։ Մինսկի խմբի համանախագահ Ջեյմս Ուորլիքից լսելու։ Ազատագրված տարածքների համար բոլորս միահամուռ պատրաստ ենք տերենք ամեն մի թիսողի վրա թափված մեկ կաթիլ արյանը։ Նաև ավելի գլոբալ հարցեր են առաջացել։ Անխուսափելի անհրաժեշտություն է, որ բանակցությունների տրամաբանությունը վերանայվի եւ հնարավորինս մոտեցվի այսօրվա իրողություններին։ Հայերս իրավունք ունենք ինքնորոշվելու ներկայիս Արցախի ամբողջ տարածքում։ Արցախի Հանրապետության Սահմանության 142-երորդ հոդվածով այս հանրապետության իրավազորությունը իրականացվում է ամբողջ տարածքում։ Ցանկացած տարածքային զիջում մեզ հետ է շփրտելու նորից 88 թվական։ Համանախագահները ժամանեցին նախատեսվածից ուշ քաշաթաղի բնակիչների հետ հանդիպում, սպասում էին, չէին սպասում, որ այն այդքան մարդաշատ ու ակտիվ կլինի։ Մեքենաները կանգնեցին ցուցապաստառներով ճանապարհը պատնեշած երիտասարդներին դեմ հանդիման։ Բերդորի ազատագրման 20-րդ տարեդարձի նախորդին քաշաթաղցիները եւս մեկ անգամ միջազգային հանրությանը հիշեցնում են. Արցախում գրավյալ տարածք չկա եւ տարածքային զիջումները չեն կարող դիտարկվել բանակցությունների մաս։ Արցախը միշտ է եղել է հայերինը, դա հայկական բնորանն է, այն երբեք չի եղել օկուպացված, հայ ազգը երբեք չի բնակվել օկուպացված տարածքներում։ Մեկ այլ հարց հակամարտության ընթացքում փախստական դարձածների վերադարձի հերանակարին է վերաբերում։ Բերձորում կոչ են անում իրական վիճակը գնահատել։ Փախստականների անվանտակ սաֆարովներին Արցախ բերելը հաստատ կայունություն չի ապահովի։ Եթե հետևենք իրենց գիտական հրապարակումներին, բնակչության կեսը փախստական է, եւ ըստ որում այս 20 տարիների ընթացքում ներշնչված հակահայկական եւ հայատյացության մթնոլորտով, ինչը ուղղակի անթույլատրելի է մեզ համար։ Ջեյմս Ուորլիքը երիտասարդներին հորդորում է իր առաջարկը ամբողջության մեջ դիտարկել, քանի որ միայն բոլոր կետերի իրականացումը կբերի տևական խաղաղություն։ Դա նաև պաշտոնական Վաշինգտոնի մոտեցումն է, հստակեցնում է դիվանագետը։ Ես հուսով եմ, որ դուք շատ ու շատ իրեք կարդացել իմ ելույթը, որովհետև ես խոսել եմ 6 կետերի մասին, եւ դրանք բոլորն էլ ուղված են խաղաղությանը։ Եվ կարևոր չէ, թե դուք այդ կետերից որի վրա եք կենտրոնացել։ Երիտասարդների հետ հանդիպումից հետո համանախագահները քաշաթաղի շրջվարժկազմի ղեկավարի հետ են հանդիպել։ Երիտասարդների փողոցի ցույցը նաև այստեղ է շարունակվել։ Նրանց կոչերի ուղեկցությամբ էլ դիվանագետները դեպի Ստեփանակերտ են ուղևորվել։